Մարտի 8-ին ուժեղացված ծառայության էին դուրս եկել պարեկային ծառայողները։ Նպատակը կին վարորդներ հայտնաբերելն էր։ Գարնանային գեղեցիկ տոնի, կանանց միջազգային օրվա մարտի 8-ի առթիվ, Գեղարքունիքի մարզի Սևանի Պարեկային ծառայողները, շարունակելով բարի ավանդույթները, անակնկալ էին մատուցել կին վարորդներին։ Բարև ձեզ։ Կանանց բոլոր մեքենաները կանգնեցվեցին և պարեկները վարորդական վկայական պահանջելու փոխարեն շնորհավորեցին կանանց գարնանային ամենագեղեցիկ տոնի կապակցությամբ։ Նրանց նվիրեցին ծաղիկներ, կին վարորդներին մաղթեցին երջանկություն, սեր, բազում ժպիտներ և ամենակարևորը կանաչ ճանապարհ։ Կին վարորդներն էլ իրենց հերթին շնորհակալություն հայտնեցին գեղեցիկ անակնկալի և հաճելի վերաբերմունքի համար։